Պատրաստում եմ պարզ, համեղ, թեթև և շատ արագ պատրաստվող պահքային աղցան։ Ուրեմն հնդկաձավարը թրջել եմ նախապես եռացրած ջրի մեջ 1 ժամ, ավելացնում եմ խառը կանաչիներ, այստեղ ունեմ համե, մաղադանոս և նաև թարմ ռեհան, ավելացնում եմ գազար, տարբեր սերմեր, դդումի, արևածաղկի, դուք կարող եք նաև ավելացնել ձեր նախընտրածը, ձիթայուղ, կիտրոն և թեթև աղ։ Այս ամենը խառնում ենք։ Եվ վերջ, իմ աղցանն արդեն պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի։ Ես նաև վերջում ավելացրեցի սև պղպեղ։ Բարի ախորժակ բոլորիդ, փորձեք։